Factor TV-ի հարցազրույցը ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Իմքայլը խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանի հետ։ Մոսկվայում բանակցություններ են վարել Պուտինը, Փաշինյանը, Ալիևը։ Արդեն հայտնի է, որ մեր տարածաշրջանում փակ սահմանների բացման, տնտեսական առևտրային տրանսպորտային կապերի ապաշրջափակմամբ կզբաղվի աշխատանքային խումբ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի և Ադրբեջանի փոխ վարչապետերի նախագահությամբ։ Պարոն Աղազարյան, ինչ է ակնկալում Հայաստանը։ Մենք ակնկալում ենք, որ այդ գործընթացը լինի սիմետրիկ և որքան կշահի ադրբեջանական կողմը, նույնքան էլ կշահենք մենք։ Իհարկե, չափելը շատ դժվար է, առավել ևս, որ հետագան ցույց կտա, ամեն կողմը ոնց է օգտագործում կոմունիկացիաները իր տնտեսության զարգացման համար։ Բայց այդուհանդերձ այդ սկզբունքով մեզ համար էլ պետք է լինի այն տարբերակն ընդունելի, որ մենք շրջափակումից դուրս գանք, մեր կապն արտաքին աշխարհի հետ լինի երկաթուղու միջոցով, ինչը շատ էական է։ Շատերը Հայաստանում զգուշանում են Թուրքիայի և Ադրբեջանի հետ տնտեսական հարաբերությունների ստեղծումից կամ զարգացումից խոսել։ Մտավախություն կա, որ ասենք թուրքական էքսպանսիա կլինի, Հայաստանը կդառնա թուրքական կապիտալի գերիշխանության գոտի, թուրքական և ադրբեջանական ապրանքներ կլցվեն մեր շուկա, ներքին արտադրողը կտուժի, դուք ինչ տեսակետ ունեք։ Ճանապարհների ապաշրջափակումը դեռ չի նշանակում տնտեսական հարաբերություններ Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ։ Հիմա չէ, բայց հետագայում հնարավոր է նման խնդիրներ առաջանան, իսկ նման պարագայում փոքրիկ երկրները կարողանան ապահովել բոլոր հնարավոր բացասական երևույթների կանխարգելումը, որովհետև տնտեսական էքսպանսիան կարող է վերածվել նաև էթնիկ էքսպանսիայի։ Եթե հետագայում նման խնդիրներ առաջանան, պետք է օրենսդրություն մշակվի, մենք պետք է մեզ պաշտպանված զգանք։ Գործիքակազմ կարելի է ստեղծել, օրինակ կարող ես թույլ տալ Երևանում բնակարան գնել, եթե կատարում ես ասենք 20 միլիոն դոլարի ներդրում։ Միջազգայինորեն ընդունված գործիքակազմ կա, որպեսզի մեզ նման երկրները կարողանան պաշտպանվել բացասական երևույթներից։ Հայաստանի զարգացման հեռանկարը դուք ինչպիսին եք տեսնում, պատերազմում մենք կորցրել ենք տարածքներ, ոչ միայն Ադրբեջանը վերցրել է Արցախին հարակից 7 շրջանները, այլև զավթել է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքներ, որոնք Արցախի Հանրապետության մաս են կազմել։ Ինչպիսին պիտի լինի մեր դիրքորոշումը, տարիներ անց այդ տարածքները հետ բերել պատերազմով կամ դիվանագիտական ճանապարհով, թե համակերպվել պարտության հետ։ Մարդկության պատմությունը պատերազմների պատմություն է։ Պատերազմների միջև ընկած խաղաղ ժամանակահատվածը նախատեսված է ընդամենը հաջորդ պատերազմին նախապատրաստվելու համար։ Երևի բոլորն էլ կարծում են, որ ավելի լավ է խաղաղություն, քան թե պատերազմ։ Եվ հետևաբար մենք պետք է զինվենք, արդիականացնենք մեր բանակը ոչ թե նրա համար, որ մենք գնում ենք 10 տարի անց պատերազմի, այլ նրա համար, որ ի վիճակի լինենք մեզ պաշտպանել։ Պատերազմում կորսված տարածքները պետք է հետ բերենք, թե պիտի հաշտվենք դրանց կորստի հետ։ Այն տարածքների մասին, որոնք Սովետական Միության ժամանակ եղել են Ադրբեջանի կազմում, պետք է ավելի զգույշ խոսենք։ Այս ընթացքում դիվանագիտական ճանապարհով պիտի փորձենք Հադրութը վերադարձնել։ Շուշին էլ մի առանձին թեմա է։ Ես դեմ եմ այն տեսակետին, որ եկեք զինվենք, գնանք պատերազմենք, վաղվանից հետ բերենք տարածքները։ Մենք 94 թվականի հաղթանակից հետո ունեցանք մարդկային կորուստներ Մայր Հայաստանում, 4 միլիոնը դարձավ 2 միլիոն, և հիմա մենք չգնանք այն ճանապարհով, որ այս 3 կամ 2.5 միլիոնը դարձնենք 1.5 միլիոն։ Շատ է խոսվում պատերազմի օրերին անկազմակերպվածության մասին, դասալքության, զինվորական այլ հանցագործություններ կատարելու համար հարուցված քրեական գործեր կան։ Դուք ծանոթ եք Արցախում իրադրությանը, ինչու այդ արդյունքը ստացվեց։ Մենք միշտ օրինակներ ենք բերում ուրիշ տեղերից, ինքներս մեզ համար օրինակներ ենք բերում, մեզ խարակիրի ենք անում, դավաճաններ, ծախողներ և այլն, չիմանալով այս կամ այն երկրում պատմական որոշակի հատվածում ինչ իրավիճակ է եղել։ Պատերազմը պատերազմ է, իր գրված և չգրված կանոններով, ամեն ինչ էլ եղել է, վաղկոտություն էլ։ Դավաճանություն բառը ես երբեք չեմ օգտագործի, քանի դեռ դրա քրեական գնահատականը չկա։ Ընդհանրապես դավաճանությունն ամենասարսափելի բառն է մարդկային բոլոր հարաբերություններում։ Ես ամեն ինչ էլ տեսել եմ, բայց հիացած եմ եղել մեր 18-ից 20 տարեկան տղերքով, բոլոր դիրքերում հաջողությունների մեծ մասը նրանց պետք է վերագրենք։ Կամավորներին էլ փառք ու պատիվ, բայց երբ դու պետություն ես, դուրս ես եկել պետականություն չունենալու շրջանից, պետք է այդ ամեն ինչն արվի պետության շրջանակում, կազմակերպված ձևով իհարկե։ Այստեղ մենք թերացել ենք։
Առաջին լրատվականի զրուցակիցն է քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանը։ Պարոն Բադալյան, տարեվերջին վարչապետ Փաշինյանը հայտարարեց 2021 թվականին արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման պատրաստակամության մասին։ Ստեղծված իրավիճակում դա ելք կարող է լինել։ Նայած թե այդ արտահերթ ընտրությունները երբ են լինելու։ Եթե փետրվարին մի իրավիճակ է, եթե հունիսին այլ իրավիճակ, եթե դեկտեմբերին բոլորովին այլ։ Երկրորդ, այդ արտահերթ ընտրությունների ժամանակով է լինելու գործադիր իշխանության ղեկավարը։ Այսինքն վարչապետը լինելու է ընդդիմության միասնական թեկնածուն, թե այլ վարչապետ։ Եթե վարչապետը փոխվում է, ինչ այլ կադրային փոփոխություններ տեղի կունենան, մարզպետներ, ուժային կառույցների ղեկավարներ։ Բացի դրանից, ովքեր են մասնակցելու արտահերթ ընտրություններին, 17 ուժերը միասին թե պարակտված, թե մի մասն էլ չի մասնակցի։ Նրանք կհամաձայնեն ընտրություններին, թե կբոյկոտեն և կխափանեն ընտրական գործընթացը։ Այսինքն կամ բազմաթիվ հարցեր, որոնց պատասխաններից է կախված, դա իրավիճակի լուծում կլինի, թե ոչ։ Ինչպես է պատրաստվում իմ քայլը խմբակցության ղեկավարը իրավիճակը լուծել Սյունիքում։ Մի անգամ նա 2000 ոստիկաններով չկարողացավ այնտեղ ճանապարհ բացել։ Ինչպես են նրա խմբակցության պատգամավորները գնալու Սյունիք և այնտեղ քարոզարշավ իրականացնելու։ Արդյոք նրանք բռնության չեն ենթարկվի։ Եվ խոսքը միայն Սյունիքի մասին չէ, կխաթարվի նրանց ազատ քարոզարշավ իրականացնելու իրավունքը, այսինքն կամ բազմաթիվ հարցեր, որոնց պատասխաններից է կախված, արտահերտ ընտրություններն ինչ արդյունք կունենան։ Հնարավոր է արտահերտ ընտրություններով ոչինչ էլ չփոխվի և միայն անիմաստ փողերի վատնում լինի։ Կան հարցեր, որոնց պատասխանները հստակ չեն, պետական ապարատն էլ կազմականդված է, թեպետ արտաքինից դա չի երևում։ Նման իրավիճակում դու արտահերտ ընտրություններ չես կարող անցկացնել։ Կա նաև ընտրազանգվածային խնդիր։ Չափավոր արևմտամետները Լուսավոր Հայաստանին ձայն տվեցին, բայց տեսնելով, որ ԼՀԿ-ն չկատարեց իր խոստումը, բնականաբար նրան ձայն չի տա, իսկ քաղաքական դաշտում չկա որևէ այլ կուսակցություն, որ ստանա այդ ընտրազանգվածի ձայները։ Ընդհանրապես հասարակությունը պատրաստ չէ ակտիվ քաղաքական գործընթացների։ Իհարկե կգնան և կքվյարկեն, բայց մեծ մասը չկողմնորոշվածություն ունի։ Բավականին մեծ է նաև արտագաղթելու ցանկությունը։ Չեմ խոսում նաև տնտեսական հարցերի մասին։ Մեծ նշանակություն ունի նաև փաստը, թե ինչպես են իրենց դրսևորելու օլիգարխները, գործող իշխանությունները նրանց հետ ինչ հարաբերություններ կունենան։ Կան օլիգարխներ, որոնք բավականին լավ հարաբերություններ ունեն իշխանությունների հետ, փող բաժանելու են, թե ոչ։ Առհասարակ անձերի հրաժարականը քաղաքական ճգնաժամի հաղթահարման ճանապարհ է։ Օրինակ, եթե վաղը Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, երկրում առկա քաղաքական ճգնաժամը կհաղթահարվի։ Նայած եկող նով է։ Փաստորեն մեր սահմանադրությունն անձնակենտրոն է։ Մենք անցանք խորհրդարանական համակարգի, որ կուսակցությունների դերն ուժեղանա, բայց դրա փոխարեն անձնակենտրոն համակարգ ստացանք և ամեն ինչ կախված է մեկ անձից։ Եթե գալիս է X մարդը, ես չեմ ասում 17 կուսակցության թեկնածուն, բայց եկողը բոլորովին այլ կադրային քաղաքականություն է իրականացնելու։ Դա կարող է և դրական լինել, և նաև բացասական զարգացումների բերել։ Նայած ինչ թիմ է լինելու, միայն վարչապետով չէ, օրինակ էկոնոմիկայի նախարարը ով լինելու է, ինչ քաղաքականություն է վարելու, ինչպիսին են լինելու ընդհանուր պատկերացումները դատաիրավական համակարգի, տնտեսական քաղաքականության և ամենակարևորն Արցախյան հարցի շուրջ։ Այնպես չէ, որ Պողոսը գնաց, Պետրոսը եկավ, ամեն ինչ լավ է լինելու։ Կարևորը, թե ինչպիսի ծրագրեր է այդ մարդն ուրվագծելու, որպեսզի մարդիկ էլ հասկանան, թե ինչու գնան այդ մարդու հետևից։ Բայց ձեր նշած ամենակարևոր հարցի, Արցախյան հարցի շուրջ ընդդիմությունն այսօր այլ ընտրանք չի առաջարկում, այսինքն չի ասում, մենք գանք կչեղարկենք այդ փաստաթուղթը։ Չի կարող չեղարկել։ Մոտակա ժամանակահատվածում դա անհնար է, հետագայում գուցե։ Դու այսօր չունես համապատասխան ուժ, որպեսզի չեղարկելուց հետո կարողանաս Ադրբեջանին պարտադրել հարցի լուծման քո տարբերակը։ Այդ համաձայնագրի երաշխավորն էլ Ռուսաստանն է։ Պետք է իմանաս Ռուսաստանի վերաբերմունքն ինչպիսին կլինի։ Դու պետք է բանակն ուժեղացնես, քո տեխնիկայի 80%-ը ոչնչացված է, իսկ դրա վերականգնումը միլիարդներ արժի, 1-2 միլիոն դոլար չէ։ Դու պետք է վարկ վերցնես, միլիարդները օդից չեն ընկնելու։ Այդ հարցերն ինչպես են լուծվելու։ Հիմա որևիցե մեկը չի կարող դա անել, բոլորն էլ գիտեն, որ այդ համաձայնագիրն առաջիկա տարիներին մնալու է։ Գուցե որոշ հատվածներում պարզապես ինչ-որ մեկ կամ երկու տուն Ադրբեջանին չհանձնվի, բայց այլ տարբերակ
չկա։